Lied's geluch melende gan, belusche mei Lied's pampach an, dit's die Scherzer Polygon. Ardi Basch, Regen Taxi, Jagen Hachi, Dagis, Feikan, Dumisch, Taki, Beruhen, Taki. Lendagan ist Jumri, Sakarakis. Im Karakis ist Schatzsidem. Chemkernat bis noch. Harajal im Karakis ist. O, wo ich kuse, Harajal gechemisch. Տարիք Դուբայի ֆաբրիկայում եմ աշխատել։ Հիմա 20 տարի տաքսի գնում եմ, 70 տարեկան եմ։ Շատ գոհ եմ։ Դժվար աշխատանք է, բայց թե հետաքրքիր է շատ։ Իմ հերս եղել է տաքսու վարորդ։ Հենց 54 թվին Լեննագան բերել են 5 հատ Պաբեդա տաքսի։ 5 պաբենդայից վարորդներից մեկը եղել է իմ հերս, 40 տարու տաքսի շոֆեր է եղել։ Ուրեմն իրան երեխեքից ամի ժառանգություն ես վերցրեցի, տաքսուն շարունակեցի իրա տաքսու գործը։ Ճանտասի մոտ սկզբից կայնա։ Կայնա, սիրի տեսնում կրնամ պասատկային է, ամիջեի գը տեսնում կշերտիկուշը, բկեզի սազը Կայնել ես տաքսի, սի հայն չենք, ուրիշից խոհացի փող մտ չուզեմ կամ հացի փող չեմ ուզեմ։ Դարձրեցի ավտոս տաքսի, առաջի պասաժիր նեգով նստավ տարա, եսի լավ է, այդ որ իրեկատ պասատկա էր, այդ հակին փող աշխատա, լավ է։ Ու դարձրեցի տաքսի ավտոս, հետո զուգախ, այդ ինտերնացիոնալիս տեղափոխվա զուգախպուր։ Մոտ ժամանակ կնստենք սեն ապճանեսիշ տեղը, հոպարճանեսիշ տեղը, նստենք գնայենք սեն վայ ներսկը, ուսում հարդ չկա ինչ են ենք հոպարի գորսք են եմ։ Շատ է դարկիր, հեմի շատ դժվար աշխատանք է։ Կարևորն է, որ հացիս փողը չեմ ուզե ուրիշից, կաշխատիմ հացիս փողը։ Առայց զարմանայինգը տեսնելով, հետո զարմանայինք սեն տիկուշը, բետք կեզ սազե գոր տաքսիկը կշես, որովհետև գիտեին, որ լավ եմ աշխատել էլի, թե մեզ է ուրիշ աշխատանք չէ ուզենա, որ երբ ուզենամ չեմ աշխատի, երբ ուզենամ կաշխատիմ, լավ է, լավ է, պարկը շատ եղնի, դժգոչ եմ։ Առաջի ավտոն կանանչ գույնի չորի էր, որող որոստղինն էր, կաբուտ գույնի ներգեցի, բայց երգինքի գույնի, չորուց հետո կանանչ վեծ է ունեց է մեկ հանեմ տարի, հետո 12 տարի սիպտակ վիատ էր նորից, զրովեց սիպտակ, շատ խերով լավ ավտոներ են եղ է սաղնել, հմի 5 տարի գոլֆը կկշեմ, լավ ավտո է։ Բոշի մալիս պապախա, դատրեք ստիլ չրչր պալիգոն։ Կերտանք սորի մայլա, որդեղ ես ծնվել եմ, 21 փողոց, Սվերտլովի, այսինքն հիմա փոխել են անունը, առաջ Սվերտլովի, այս 21 փողոց կսեին էլի, ծորի մայլը։
Hey John, John, en gjumri, loti poti da on sajreni. Sigim Haraldsat, du nëser stërëm cëmbe, hen cëri pirane. Ata me ndë qëllëm, stëk të i... Jota në asullë të i vëkant, ale në kërën, kërësën i nëcë. Fëfshë më të kanë. Sorry, my little team. At best, sing. Քաղաքի մեջ տարբեր տարբեր թաղեր իրենց անուններն ունեն։ Հիմա մեր որովհետեւ տարբեր միտե դու որտեղից ես սկսես, ես Սորի Մայլից եմ, մեկը քսե ես Լաբոտից եմ, մեկը քսե Թուրքի Մայլից եմ, մեկը քսե Անդարից եմ։ Սերին Ղուրբան, Ղոնախեն կռնա նեղանան։ Շող Մայլի մեծ ասակները կարտ կխաղային, կամ նարդի կխաղային, կամ փաստոր։ Հիշեմ գտեսնա։ Շատ հետաքրքիր էր։ Լոտի պոտի տոն սայրնի, ոտից կա։ Նո հայատը մենց պեշկը թնենքը, պեշկի ժամանակ կուկային շարիտ կենեինք, հետո ընդեղ տեմը պոստան ունեինք, յարալ մասին հանենքը պետե տաշտեր էր։ Այդ պետե տաշտերի մեջը յարալ մասին կազարը գլացեինք, լվանայինքը կուդեինք։ Շատ կապնված են եղել։ Այստեղ կապրեր Սիմոն անունով, մենց ասակմատով մարդում են վաղ նկարիչ էր ֆոտո։ Հեշ մարդ գոյություն չուներ նկարելու բան, 20 կապեկ էր նկարը։ Նկարեր գսաղիս, հաներ գնկարները գպերեր, ինքան խելոք լավ մարդ էր։ Սաղ գնացել եմ, մարդ չկա։ Անոյնցից միշայնցից մարդ կա։ Անում հույց է, դու մեն մի։ Մի ամշանը կա։ Ատի կուշն, արի։ Արի, արի, սիրուն ես, խալատով էլ ես լավը։ Այդ Չանոյան հանոր կար սիրեգան է, մեր վիսկուրտի սուսերի։ Հա։ Արի կուշ չան։ Լավ ենք, դու ինչ խիս։ Կամ Տանես։ Ուրդեղոր ծնվել եմ, ուզեմ նկարեն, կսեմ քեզի ճանչեն, գրմ այլեցի, գիտեմ, կսեմ թազեքը, հները հա, թազեքը չէ։ Չկա, արդեն Թուրքի Մայլա։ Այդտեղից կսկսվի Թուրքի Մայլը նստից։ Ապրել են այն ժամանակ շատ առաջներ թուրքեր են եղել։ Մեկից սել են Թուրքի Մայլա։ Հեղնար աղբյուրներ են նկարահանել այդտեղ Թուրքի Մայլեն։ Այդ կդրում երկինքի միջի այդ տան պտյադիկ էր այդ տանը, այդ հինգ աղջիկներն որ կային։ Այդտեղ աստունն է նկարանած։ Շատ սիրուն է, ինչ է, կրնաշ չսիրես։ Այդտան, աշկիտ խորդ չեմ, հին շենքերը շատ լավն են, հաջելի են, ուզորներն անգամ, ըմբես ուզորներ են հանե հնուց վրեքը, զարմանաս կեմի չեն կրնատպես պաներ, ան, հիվանդանոցի շենքին նայ, լկեղեսկության նայ, վատն է։ Ավելի հաջելի Երևան սաղ քարերն է լիքներ հետը։ Նայ, այս շենքին աշե, ինչքան սիրուն է։ Որին ասես, ան, սիգոր Սևծն են, Լվանան, Սարկին, ինչքան կեղեցիկ են սաղ։ Կա մեր պլբլան ժամը, ռուսական ժամ է, ստեղ ռուսներ են ապրել մեծամասնությամբ։ Հիմա էլ կան ռուսներ ապրող, ռուսական չաստ կա։ Կասիրուն է ասվածածին մի յոթ վերքը։
ամենա սիրածս հատվածը մեր հրապարակն է, շատ հաջելի է, շատ լավն է, նամանավան իր գունը լույսերի ժամանակ, ֆոնտանների ժամանակ շատ լավն է, հետո հին Գյումրին ու նոր Գյումրին իրար հետ համախմբված գեղեցկություն են տվել քաղաքին, հրապարակին, Գյումրի ճարտարապետությունը շատ կսիրեմ, որովհետև շատ հաջելի բաներ կա մեջը, իր քանդակներով, իր տեսակավորումով, շենքերին տեքստ տալով, լրիվ ուրիշ է, ուրիշ տեղեր այդ չկա այդպես բան այդ մեր քաղաքի շենքերի ու քանդակներից, բաներից դժվար ուրիշ տեղեր եղնի, ինչ որ մենք ունենք, լրիվ պարզանք է մեզի համար, որ պարզենանք, որ մենք ունենք այդպես նա քանդակով շենքեր, հանություններ։ Ուզենայի որ այս մեր գյումրեցիները ապրել լեննագանի կեսի չափ, ինչ-որ մենք լեննագացիներս ենք ապրել, աշխատատեղն ունեինք, ամեն ինչ ունեինք, հնարավորություններս լավ։ Շատ է վատ վիճակը, նստինգը սեն մեկ քանի մորից եմ, թոշակին, նպաստին, մարդ ենք, ինչ են ենք, չի եղնի չեն էլ, վրաս տեղ կերտա հնարավորություն չունի, չօգնենք մարդու։ Ադիկ էլ է օգնություն էլի, իրանք մեզի լավություն կենեմ, մենք իրանց։ Տանում մեկ է, որ խոսկիս ենք տեպ դի էրտա, տանում գետ կազելների մոտը, իրանք նստին կերտան, տոշկեք էր գիտես, ամեն անգյունիս կերտան, ուրեմն տեքստիլիս կերտան, կրուգիս կերտան, կայրանի հարաբարագիս կերտան, վարի հարաբարագիս կերտան, ավտոկայանիս կերտան, ուր դեղից ես, շատ շատ է, հնար չկա ապրել, ինչ են են չերտան։ Կոնե աշխատատեղ եղնի աշխատին, հետո վարպետները կվերանան սախ արեստավորներն ու վարպետները, հերտապոխե չենք ունենա, իսկ անից ոտպես է գիտեք։ Հողոցըմ չկա որա, կոնը մեկ կես մետր մակուր էրտաս, հնար չկա, միանդըմ լախքոսք ու կա, են որը կնացի նայեցինք, ծապքիս պաչյումնիկը թուցել էր, ծկեց հմի նորից լախքոցը ու կա, միանդ նայերտամ թե ինչ է։ Կևոր, բաղյոր, կևո մենք ուրումից իզ ուրտեղը չնայինք շարավոյի կամ ռագատքի բարա պոմբ է, չէ դորանում է, ադունց, ասատ է յամք եմ, է չէ։ Հիգոր, համպատ է, հա, բանը համաց։ Հա։ Ձապքեն ծիկ է, չէ։ Հել եք ուզես կշե արի, բես նոգլի որը։ Կի պաչեր մի գծի հիմնի, մինա ինչ կենից կործ է պրծի բոմբ եմ կարմիս հրագացի բոմբ։ Հա գիտեմ։ Հիկան է ամբոմբ, գիտեմ գիտես, ամբոմբ կվերստին ես։ Բես նոգլի են ծենը, ծենը բես նոգլի։ Սոնա, թոշակ կա, ջուլետ, թոշակ ուդան կնացել ես, չես կնացել, չես դսե, ես չեմ կրնա համիկա, դու կրնաս երտաս, իմ սես տացի էլի, թոշակս 41,900 դրամ է, շատ կիչ է, ավերծնելուց հետո, 36 տարի 600 ամիս աշխատել եմ, ըտկան կիչ թոշակ կստանամ, չել հերիք է ծմերը, ոչ լույս գազի, ոչ լույսի,
էլի փարք շատ որ մենք մեկ անգամ տաքսին քշեմ գա հացս փողը կեղնի ես մարդու ճեշտան չեմ ուզի Սոուս դեպեմ կարտոլով։ Մի սեպել էր։ Հիմա կարտոլը չաթեմ, սոխորը ազնեմ։ Չաշնեմ։ Չեշմար չի ավադա, որտեղ չի մերի ես մի անգամ, շատ շուտ բանից ես չեմ մերել։ Հետո հիմա նոր կենեմ, քուրերս անգամ չեն ավադա, ոչ ես ենք աղբորս երեխ է, աղ քրոջ աղջիկ է։ Ես մարդ չի ավադա հարազատների սորի եսպես, մեկ եկ ուդենք սեն վայտ տիկետ ինչը համով պան է սետ է։ Մի օրում սալատ էի սարկի, կարմիր տագով, ճազարով, կանաշ կարոխով, սոխորածով, սաղին պաժին էի տվել, պաժին էի տվել կերելին, կսեն թուչ ես Հաղի թպովը կուտեմ, բայց պես չեմ սրեշկոր լախանով է, կաղամպով կսեն, չէ։ Հեսկությունը ունենք համեկ իրա խաժույկը կստանաս համեկից, ավելից ուշտ նայելով, շատ որ հոգնաս կեղնիմ, կամ ստեղ գնստիմ, կովե ստեղ է խմեմ, հետել ծարգներով հրջվում է, հանգստանամ է, լավ է։ Իսորվել եմ, աշխատել եմ, ձերկ եմ պերե, օգնել եմ, Ես մի անգամ չեմ հիաստապ վերազներիցս, չեմ էլ ապսուսացի ինչ օրերել եմ, շատ լավ է, ազնական կյանքն է, բոլորը հետ է, ամենիչ է գպատայի, ոսկե ազնական կյանք, ենկամ մարդկոր չի ազնական կյանք ունեցել, այդ շատերիս մեկն է ես եմ, այդ չմտքովսի չի էլ անցնի։ Are the bars shut?